այս բեմի վրա անց ենք անցնում մեր հերթական Արտավազդ մրցանակաբաշխությունը, 25-րդը, Հոբելյանականը, այն նվիրվում է հայ բեմի մեծանուն դերասանուհի, ինչպես արդեն գիտեք, Մետաքսե Սիմոնյանի ծննդյան հարյուրամյակին։ Եվ ես, չերկարացնելով խոսքս, ընդամենը ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Երևանի քաղաքապետարանին, քաղաքապետ պարոն Ավինյանին, որ հովանավորեց, հովանավորելու համար մեր այս երեկոն։ Դե գիտեք, Արտավազդ մրցանակաբաշխություն կազմակերպելը, անցկացնելը շատ բարդ, շատ բարդ պրոցես է, այն սկսվում է դեռևս, գիտեք, 4-5 ամիս առաջ, և այդ 4-5 ամիսների ընթացքում ամեն տարի չի լինում, որ հանդարտ է ընթանում մեր կյանքը, որովհետև ֆինանսավորման խնդիրը միշտ լինում է անտեսանելի, անհասկանալի, բայց այս տարի շատ շնորհակալ ենք, որ քաղաքապետարանը օգնեց մեզ, աջակցեց մեզ, ընդ որում միակ հովանավորն է, և ես ուզում եմ մեծ սիրով բեմ հրավիրել Երևանի փոխքաղաքապետ պարոն Հովհաննիսյանին։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։